Այսօր օգոստոսի 8-ն է, ծնունդ ունենք։ Սուսաննա Հրաչի և Հրանուշի Հովանիսյանի ծննդյան 60 ամյակն է։ Ով դպրոցում իմ հիշելով երկար տարիներ 14 համարն է եղել։ Եթե սխալվում եմ, ներող կլինես։ Ինչից եմ ուզում սկսել։ Ուզում եմ սկսել մանկությունից։ Իսկ մանկությունս հիշելիս սիրտս լցվում է գինով։ Ու այդ մանկության հիշողության բոլոր ծալքերում դու քո ուրույն տեղն ունես։ Սուրճ ջան, հիշում ես մեր առաջին հանդիպումը։ Անմոռանալի հանդիպում։ 53 տարի առաջ էր։ Ուղիղ 53 տարի մենք ճանաչում ենք իրար, ընկերներ ենք։ Ու շնորհակալ եմ նախախնամությանը, որ հենց նույն շենքում, նույն մուտքում բնակարան ստացան այն ժամանակ դեռևս մեր երիտասարդ ծնողները։ Ու 10 տարի շարունակ մենք միասին ենք եղել ամեն օր։ Բակում խաղալիս, խանութ գնալիս, էլ չեմ ասում դպրոցում։ Գնում էինք խանութ ձեր համար հաց առնելու, գալիս էինք տուն, 10 րոպե հետո գնում էինք մեկ էլ մեր համար էինք հաց առնում։ Միասին նույնիսկ չարություններ ենք արել։ Չգիտեմ, հիշում ես թե չէ, ես այդ օրը շատ լավ եմ հիշում։ Մեր բալկոնից դիմացի շենքի լվացք փռող ծյոծյայի աչքերին հայելի էինք գցել, հետո այդ ծյոծյան նկատեց մեզ, ջղայնացավ, մատ թափ տվեց, մենք էլ լեղապատառ ներս մտանք ու անթատ մտածում էինք, թե հեսա մեր մամաներին կտեսնի ու կպատմի այդ ամեն ինչը։ 10 տարի միասին, իսկ հետո մեր ճանապարհները բաժանվեցին, ճանապարհները, բայց ոչ մենք, մեր սրտերը։ Ամուսնացանք, բուհեր ընդունվեցինք, տարբեր բուհեր ընդունվեցինք, հետո ամուսնացանք, ընտանիքներ ունեցանք, բայց միշտ այդ կապը եղել է, հանդիպել ենք ընտանիքներով, երեխաների հետ, մենակ, ես ու դու, մի կար ժամանակահատված միմյանցից տեղեկություն չունեինք, են ցուրտ ու մութ տարիներին, բայց հետո փառք Աստծո ամեն ինչ իր տեղն ընկավ։ Նորից հանդիպեցինք, ընտանիքներով հանդիպեցինք, անվերջանալի հիշողություններ, զրույցներ, հետո մասնակցեցինք աղջիկների թարսանիքներին ու փառք Աստծո, որ ամեն ինչ շատ լավ է ու այսօր արդեն 60 տարեկան ես, ավելի ճիշտ 60 տարեկան ենք, բոլոր 60 թվականին ծնվածների 60 ամյակներն են այս տարի, շնորհավոր ծնունդդ, բոլոր ժամանակների իմ լավագույն ընկերուհի, քեզ երկար տարիների առողջ կյանք եմ մաղթում, ընտանիքիդ, ամուսնուդ, աղջիկների, թոռնիկներիդ հետ միասին, ու ցանկանում եմ, որ թոռնիկներդ ավելանան, որովհետև ձեր գեղեցի, խելացի, աշխատասեր, մարդասեր, ազնիվ, ուղղամիտ ու նաև ստեղծագործ տեսակը պետք է ավելանա։ Նորից ծնունդը չնորհավոր ու բարի տեսություն, ամուր ամուր գրկում եմ ու պաչիկներ։ Բարև սիրելի Սուսաննա ջան, սրտանց շնորհավորում եմ ծննդյանը Թոգելյանի առիթով, ցանկանում եմ քեզ քաջ առողջություն, երջանկություն, ընտանիքով, թոռներով, պեսաներով, բոլորի առողջություն եմ ցանկանում, ողջ եղեք։ Բարև իմ սիրելի դասընկերուհի Սուսաննա Հովանիսյան, թույլ տուր ինձ գեղեցիկ պահով շնորհավորել քեզ քո տարեդարձի կապակցությամբ, ցանկանում եմ աշխարհի ամենալավ հիասքանչ հրաշալի բառերը քեզ ցանկանալ, ամենայն մաղթանքներս քեզ գորգոյություն ունի ես աշխարհում, քո ընտանիքին, քո հարազատներին, քո շրջապատին, ցանկանում եմ լինես առողջ, ուրախ և
միշտ այսպես մնաս գեղեցիկ։ Շնորհավոր տարեդարձդ իմ սիրելի քաղցր Անուշիկ դասընկերուհի։ Ողջունները Սուսաննա Հովանեսյանին։ Չդասես բարեսուս ջան։ Շնորհավորում եմ ծդ ջանը տորվա կապակցությամբ։ Ցանկանում եմ ամենակարևորը առողջություն։ Ցանկանում եմ գործերիդ ոչ թե հաջողություն, այլ բարի գալուստ։ Ցանկանում եմ, որ ընտանյոք հանդերձ միշտ երջանիկ լինեք։ Դե մեր տարիքը արդեն այն է, մենք էլ չենք մեծանում, արդեն ծերանում ենք, պառավում ենք։ Ճիշտ է, ինչքան է պառավես, էլի նույն գեղեցկուհին ես լինելու։ Սիրուն տատիկ ես։ Միշտ ցանկանում այդ դες գեղեցիկն ես, ընտանիքովդ միշտ երջանկանաս, ուրախանաս։ Դե ամենայն բարիք։ Բարևներով Մանուկ։ Բարև սիրելի Սուսաննա, ես սրտե շնորհավորում եմ քո ծննդյան տոնը, ցանկանում եմ ձեզ առողջություն, հաջողություն, երջանկություն, երկար տարիների կյանք ձեր հարազատների և սիրելիների հետ միասին։ Սուսո ջան, շնորհավորում եմ ծննդդ, երկար տարիների կյանք, առողջություն, ամենալավ բաները, ընտանիքի հետ միասին, ամենալավ բաներ եմ ցանկանում, ամենակարևորը առողջ։ Բարև Սուս ջան, ես հիշում եմ, թե այսօր ինչ օր է, շնորհավորում եմ ծննդյան օրը, առողջ լինես, ամենակարևորը, մաղթում եմ քեզ առողջություն, երջանկություն, հաջողություն, թոռնիկներիդ, երեխաներիդ, ընտանիքով, միշտ լավն եմ ակնկալում քեզանից, մի խոսքով լինենք միասին, մենք չմոռանանք մեկս մեկիս, շատ ափսոս, որ էսպես ստացվեց, թե չէ մենք որոշել էինք մեկ այլ ձևով, ինչպես 50-ը նշեցինք, այնպես էլ 60-ը նշեինք, ամբողջ դասարանով միասին։ Ոչինչ, թող առողջություն լինի, հաջորդ տարի կնշենք, կհավաքվենք, կուրախանանք, կհիշենք մեր անցյալը, ես հաճախակի հիշում եմ մեր անցածները։ Կհիշես, 8-րդ, 9-րդ դասարանում էինք, երբ աղջիկներով դասից փախանք, տղաները մնացին, մենք եկանք մեր տուն ու իկրա ուտելու։ Ես շատ-շատ եմ հիշում, մեր Մոսկվա-Լենինգրադ ճանապարհորդությունը, շատ լավ հուշեր ունեմ, Սուս ջան, դե այդքանը պատմելու չի, համենայնպես ես հիշում եմ, դե առայժմ դարձյալ շնորհավորում եմ, առողջ լինես, ամենակարևորը, միասին լինենք, ստեսություն, համբուրում եմ քեզ։ Սիրելի Սուսաննա, սրտան շնորհավորում ենք ձեր ծննդյան տարեդարձը։ Ցանկանում ենք, որ միշտ լինեք առողջ և երիտասարդ, և միշտ օրինակ լինեք բոլորիս համար։ Շնորհավոր։ Սուսաննա ջան, շնորհավորում եմ, ցանկանում եմ քաջ առողջություն, ուզում եմ, խնդրում եմ, պահանջում եմ, որ մնաք միշտ այդպես գեղեցիկ, երանդուն ու կյանքով լեցուն։ Շնորհավոր։ Սուսաննա ջան, ծնունդդ շնորհավոր։ Ցանկանում եմ քեզ առողջություն, հաջողություն, երջանկություն, անսպար ժպիտ, ամփրում եմ։ Սիրելի Սուսաննա ջան, շնորհավորում եմ տարեդարձը։ Ցանկանում եմ քեզ առողջություն, երջանկություն, և որ հաջորդ տարեդարձդ նշես քո սեփական տանը, պատշգամբում սուրճ խմելով, սիրելիների հետ շրջապատված։ Շնորհավորում եմ։ Տարեդարձ այսօր, Սուս ջան, շնորհավոր քո օրը, լինես առողջ, միշտ մեր Աշոտի կողքին, քանի որ դու պաշտոնապես նշել ես քո կլորամյակը տեղափոխվում է 2021 թիվ, շնորհավորում եմ ինամյակը, ու այս պրոյեկտը, որ աղջիկները նախաձեռնեցին, առաջարկեցին, ինչ որ հետաքրքիր դեպքեր պատմել, մամայի հետ կապված, ուրախ դեպքեր, մտածեցի կարողա մեր ջրծաղի կալամ աշխարհով պատմել, չէ, թող մնա մեր սքյուրի մեջ, պաչիկներ, պակա։ Սուսան տատի ջան, այնքան ինձ նախանեցիք, դու էլ դարար 60 տարեկան, երազանքդ կատարվեց։ Բայց ոչ մեկին չասես, մեկա չեմ հավատա, որ 60 ես, հաջորդ 60 տարին, որ նշել ես, մյուս տարի նշես, ցանկանում ենք, որ ոչ մի COVID չխանգարի։ Բայց մեր մեջ ասած, փոքրությունը արեցիր։ Ու Արմենի տարում։ Արմենի տարում։ Ինչպես վիճակի մեջ մեզ սկսեցիր։ Շնորհավոր, երջանիկ լինեք։ Երջանիկ, առողջ։
բոլորով։ Սուսաննա ջան, դու հիմա մի 10 մետր հեռավորության վրա ես ինձանից։ Ու լուբամետ կարաս մտնես, որիս ջերմաչապես։ Դրա համար արագ եմ ասում, շնորհավոր ծնունդը ցավը տանեմ, ամենակարևորը քեզ առողջություն, հաջողություն, երջանկություն, քո ընտանիքի հետ միասին, ֆամիլիա հետ միասին, մեզ հետ միասին, ամենալավ ու ջեր մաղթանքներս քեզ։ Ու այս անկապ ու անիմաստ օրերը թող շուտ անցնեն գնան մեր կյանքից։ Ու տենց, շնորհավոր ծավը տանեմ, պաճում։ Thanks, dude. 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 Thanks, Հոբելյանը եւ օլիմպիական խաղերը պաշտոնապես տեղափոխվել են հաջորդ տարի, դրա համար երկար չեմ խոսա։ Ցանկանում եմ ամենակարևորը՝ աղոթություն, առողջություն քեզ ու քո սիրո ընտանիքին, բոլոր անդամներին, որոնց վրա դու ինձ մայր արծիվի նման ձեռքեր ես բարձած, պաշտպանում ես բոլոր անհաջողություններից ու անհարմարություններից։ Ումի շրջապատված լինես բարի ու ազնիվ մարդկանցով և հեռու մնաց դիմակի տակ թաքնվածներից։ Շնորհակալ ծնունդ։ Սուսի ջան, շնորհավորում եմ քեզ ծննդյան օրվա արդիվ, քեզ առողջություն ու երկար երջանիկ կյանք Աշոտի կողքին, աղջիկներիդ, փեսաներիդ, թորնիկներիդ հետ միասին։ Ինձ քո մեջ շատ բան է դուրս գալիս, քո արդարամտությունը, առողջ մտածելակերպը, նրբանկատությունը, շրջապատի մարդկանց նկատմամբ հաղորդակից լինելը, թե տխուր, թե ուրախ պահերին, կանացիությունը, գեղեցիկը նկատելը ու գնահատելը, և էլի շատ-շատ բաներ։ Ես քեզ շատ եմ սիրում ու ուզում եմ, որ քեզ մոտ ամեն ինչ լավ լինի։ Սուսանночка, дорогая, родная моя, поздравляю тебя с днём рождения. Желаю тебе счастья, здоровья, удачи. Это так мало из того, что мне хочется тебе пожелать. Хочется, чтобы ты всю жизнь была любила, была любима, была окружена своими родными и близкими, если не всегда физически, то и морально, чтобы с тобой всегда были близкие тебе люди, которые желали тебе добра, здоровья, чтобы твой жизненный путь, твоя жизненная дорога прошла именно с надежными, близкими людьми, на которых можно положиться, которых ты любишь и которые любят тебя. Я пью за твое здоровье, за тебя, Сашотом, за ваше счастье, за вашу семью, которую я очень люблю и уважаю. Сколько лет я знаю вас. Я только восторгаюсь вами, вашими отношениями и вашим отношением к нам, к нашему составу и вообще к окружающим вас людям, к вашему отношению к жизни. Это очень ценно, иметь таких друзей и таких руководителей, как вы. Я очень вас люблю. Пью за твое здоровье, дорогая, родная, целую тебя. Будь счастлива. Суджан, привет. Շնորհավորում եմ Սուջան ծնունդը, ճիշտ է, դու ասեցիր, որ մյուս տարի ես անելու, բայց մենք հիմա ռեպետիցիա ենք անում, հասկանում ես, հա։ Մի խոսքով, Սուջան, ինչ ասեմ, շնորհավորում եմ քեզ, դու հոյակապ մարդ ես, դու շատ լավ մայր ես, շատ լավ կին ես, շատ լավ ընկեր ես, բարեկամ ես, ինչ ասեմ, Աստված քեզ այնքան առողջություն, հաջողություն տա, որ դու կարողանաս, ինչ ասեմ, ես ամեն ինչ արել ես կյանքում, ինչ որ պիտի անեիր,
հիմա ուզում եմ, որ դու այս կյանքը պրոստը վայելես, էլի, այնց հավեսով, հա, վալիքն էլ եկա, պրոստը վայելես, էլի։ Սուս, աչքներս լուրջ։ Լավ է, Սուս ջան։ Ամենալավ բան է, Սուս ջան, վայելքներ, հաջողություններ եւ այլն։ Անունը Սուսաննա, մեր Աշոտի Մուսանա։ Տարե դարձ է այսօր, տարե դարձ է այսօր, տարե դարձն է հարսիկի, տարե դարձն է այսօր։ Սուսյան, շնորհավորում եմ, ամուր, ամուր առողջություն եմ ցանկանում, ու այս փուչիկների նման տեսնում ես վառ, գունավոր կյանք, երջանիկ կյանք, այս սրտիկը քեզ համբուրում եմ։ Տարե դարձ է այսօր, տարե դարձ է Սուսիկի, տարե դարձ է այսօր։ Սուսիկ ջան, շնորհավորում ենք սրտած ձեր ծնունդը, ցանկանում ենք առողջություն, ծորների գլխից անպակաս եւ երջանկություն։ Այո, այո, Սարգսիլ Ռիվասես, թող թորնիկները շատանան, ու ամենակարևորը իմ հիշողությունները, իմ մանկության հիշողությունները ձեր հետ կապված, հիմնականում հիշացնում են ինձ այն համով բրդուճները սարի, որ սենց մատնակաշիկի սում էիք մեջը, կարակը, պանիրը, երշիկը, վարունգը, բիբարը, հա, մեկ է Սարգսիլ են վարագույրի պատմությունն է հիշում։ Բայց մեր երեխի քանը չենք դնելու վարակուր։ Դե լավ, դե պաչիկներ ենք անում, լավ ծնունդ։ Աղջիկ։ Սուսիկ ջան, ձեր ծնունդը շնորհավոր։ Համեղ բաղադրատոմ սերի մասնագետ իմ քերակին ջան, ձեզ ցանկանում եմ այնքան առողջություն, որ հեշտությամբ հատեք Ատլանտյան օվկիանոսը եւ շատ շուտ եւ հաջող հասնեք Բոստոն, Սան Ֆրանցիսկո։ Բայց դե իհարկե իրականում ուզենայի, որ ձեր թորնիկները, իմ զարդիկ զարդիկները շուտ գային Հայաստան և հաջորդ ծնունդներին լինեիք միասին, դա լինել ամենամեծ մանրադիտականը ձեզ։ Ցանկանում եմ ձեզ միայն ու միայն առողջություն և դասավորվեր իրավիճակը, որ ձեր թորներից և աղջիկներից տեսեքից նաև աշխարհի ամենալավ մորքուր ջան, ծնունդը շնորհավոր, լինես առողջ, բախտավոր Աշոտյայի հետ միասին, միշտ երջանիկ, տենց միշտ համով ոտով լինեք, մի խոսքով ամենալավն ու բարին ձեզ։ Ձեզ լիքը պաչիկներ և պաչիկները, որ պաչիկներ, պաչիկներ։ Սամարդը ծնունդը շնորհավոր, միշտ առողջ լինես, երջանիկ լինես, ամենալավ բաները քեզ, մեր գլխից անպակաս լինես, ու աստված թողնի քեզ սրտով, քեզ ուզածով տա։ Սուսան ջան, ոչմ սաղ աստված է, մենք քո քույրը ի՞նչ մտի քես ցանկանապար, ուզելի։ Ունի գարուն դեր ենք ցավ։ Ուսանալը, դու ես ուզում բախտ։ Ես միացած եմ։ Ահա միացած։ Սուսան ջան, լավ ես, իսկականից դու լավն ես։ Ապրես, որ դու ես։ Շնորհակալ եմ, զալատո ես։ Աշ ջան, Սուսանի հետ միասին ախպերս։ Ուրեմն զալատոյ տղա, ոչմ։ Դեր հայկենը զալատոյ։ Պեսեկնե, պեսեկնե, գորներն են, սաղնի լավ։ Գնամիները։
Ցանկացած պարագայում ընտրագույն տարբերակա, ոչ մեկը չի դուժել այս հարցում, նենց որ բախներս ընտիր բերելա։ Շնորհավորում եմ բոլորի, Սուսան ջան, առողջ լինես, լավ լինես, քո տեսակով ես ուղակի հիանում եմ, շատ օրինակելի, շատ դիքը քեզնից բան կա սովորելու, այդ մի քիչ հուզվում եմ, չեմ կարող, ինչ որ ուզում եմ ասեմ, մտքերս ավելի առաջ են ընկնում, ինչ ասեմ, բախտավոր մարդ ենք, որ քո նման մեկին ճանաչում ենք, բախտավոր մարդ ես, որ այսպիսի երեխեք ունես, վայելի ինչքան կարաս, ապրի երկար, առողջ ընտանիքի հետ միասին, քեզ շատ սիրում ենք, աչիկներ, ծնունդը շնորհավոր, լիքը լիքը լավ բաներ, քեզ ու մեզ։ Սուս ջան, ծնունդը շնորհավոր, քեզ քաջ առողջություն եմ մաղթում, Աշոտի հետ ապրեք մինչև խորը ծերություն, վայելես երեխեքի թորների հաջողությունը, միշտ քեզ լավ տեսնենք։ Սուս ջան, ծնունդը շնորհավոր, ցանկանում եմ, որ միշտ լինես այդպես սիրուն, լավատես եւ ուժեղ, ցանկանում եմ, որ միշտ ուրախանաս եւ հպարտանաս քո թորներով, ոնց որ հպարտանում ես քո աղջիկներով եւ փեսեքովը, եւ թող ոչ մի բան չխանգարի մեր հրաշալի վեցյակի քո նախաձեռնությամբ կազմակերպած լավ ուրախ ժամանցներին։ Մենք քեզ շատ սիրում ենք, ծնունդը շնորհավոր։ Հարգելի Սուսաննա, շնորհավորում եմ ծնունդդ, ցանկանում առողջություն, կապույտ երկինք, ձեր անցած ճանապարհը ու ձեր ստեղծած այն ինչ որ կա ուրախացել եք մինչև այժմ, զուգ երեխեքի ուրախությունը, որոնք այսօր ունեն նաև իրենց երեխեքը, տեսնեք նրանց նաև ուրախությունը, ու ամենալավը, այդ ընթացքում ինչ որ կարևոր լինում է միայն առողջության եւ հաջողության համար, նորից շնորհավորում եմ ծնունդդ, Սուսաննա ջան։ Ջերմ ողջույններս բոլոր հարազատներին, այսօր մեզ բոլորիս համար նշանակալի օր է, մեր սիրելի Սուսաննայի ծննդյան տարեդարձը։ Սուս ջան, ծնունդը շնորհավոր, թող պայծառ, լուսառատ, բարեբեր օրերը լինեն կյանքի մշտական ուղեկիցը, թող իրականություն դառնան քո բոլոր նվիրական երազանքները, երջանիկ լինես, կրկում ու համբուրում եմ քեզ։ Սիրելի Սուսաննա ջան, շնորհավորում եմ ծննդյան օրվա կապակցությամբ, ցանկանում եմ քեզ աշխարհի լավ բաները, լավ երջանկություն, առողջություն, ընտանիքով, երեխաներով, թորնիկներով, ինչ ասեմ, առողջությունը ամենակարևորն է, երբ կա առողջություն, այդ բոլորը կլինի։ Սիրելի հարազատներ, այսօր մենք նշում ենք հարսիս Սուսաննայի ծննդյան օրը, այդ առիթով ես ունեմ մի փոքրիկ բանաստեղծություն, որը ցանկանում եմ ընթերցել։ Բայց երբ հարսիս Սուսաննային, հոգի խորունկ է, բայց երբ թափանցիկ պարզ ջրի նման, դու պիտի տեսնես, բայց երբ հոգիդ է ճիշտ նրա նման, նրա հոգու խորքում կա սեր, փայփայանք, ջերմ ու կաթոգին, դու պիտի զգաս, բայց երբ քո սերն է ճիշտ նրա նման։ Ծնունդը շնորհավոր, ծնունդը շնորհավոր, ծնունդը շնորհավոր, ում ծնունդը շնորհավոր, ում ծնունդը շնորհավոր, Սուս ջան, ծնունդը շնորհավոր, Պուպուս ջան, ամուր գրկում եմ քեզ, պաչիկ եմ անում, հետո մի երկու խոսք ասեմ անպայման, բայց հիմա մի փոքր ինֆորմացիա, այ նայր, այս ես տորցիկ եմ արել, հատուկ, քո ծննդյան կապակցությամբ, բայց ուտելու եմ մենակ, ու այն, որ բակալիչիկի մեջ լցրածա, դա էլ խմելու եմ մենակ,
հենց հիմա, հենց որ վերջացնեմ, կտրելու եմ, ուտեմ ու խմեմ։ Գրել եմ 30։ Ինչ եմ գրել 30։ Որովհետև պուպուշ ջան, դու այս թվի վրա կանգ ես առել ու փարքասու, այդպես պահել։ Այնքան գեղեցիկ ես, այնքան սիրուն ես, այնքան համակրելի ես, որ այս թիվը գտեցի գտա համար, որովհետև դա համապատասխանում է ճշմարտությանը, ու գրեցի այս թիվը։ Հիմա փոխեմ։ Պուպուշ ջան, նորից շնորհավորում եմ ծնունդը, տամուր գրկում եմ, անչափ կարոտել եմ քեզ։ Հիշում եմ այն առաջին օրը ու երկրորդ օրը, երբ առաջին օրը երբ քեզ հանդիպեցի, դա մաթեմատիկայի քննության ժամանակ էր, երկրորդ օրը ես քեզ տեսա գրադարանում, կարծեմ նույնիսկ մի երկու բառ փոխանակեցինք, ինչի եմ հիշում, որովհետև այնքան համակրելի էիր, այնքան պուպուշ էիր, այնքան լավն էիր, որ այդպես տպավորություն թողեցիր ինձ վրա, ու հետո որ տեսա, որ մենք զուգահեռ կուրսերում ենք, շատ ուրախացա։ Սուրջ ջան, Աստծո անչափ գոհ եմ այն 5 տարիների համար, որ մենք երջանիկ ուղակի միասին անց ենք կացրել, ու մեր մամաների հետ հիշում եմ ոնց էին գնում թատրոն, ինչ օրեր ենք ունեցել, ինչքան ենք ծիծաղել, ամբաղ զամբաղ, պրակտիկայի օրերը ինչ հիանալի օրեր էին, Եգորիկից սկսած, հիշում ես շոր կարեցիք Եգորիկին, ու մնացած բաներով վերջացրած, շատ գոհ եմ, ու ինքան լավ է, որ այդ հիշողությունները կան, որովհետև հիշում եմ ու գիտես ինչ, կյանքի մաս է, հիշում եմ ու այնպես լավ եմ զգում, ոնց որ նորից վերադառնան այդ օրերը։ Քեզ շատ եմ շնորհավորում, ու ես շատ գոհ եմ, որ դու, ուրախ եմ, որ դու տենց լավ ընտանիք ունես, քո բալիկներին օրհնություն, քո ընտանիքին օրհնություն, Սուրջ ջան, ժպիտդ միշտ դեմքիդ լինի, քո երջանիկ կյանքով պայմանավորված, քեզ շատ եմ գրկում, շատ եմ սիրում, ու Աստված առաջ, շատ եմ կարոտել, կհանդիպենք, պաչիկ եմ անում, գրկում եմ, նայի, հատու քեզ համար, ուշ, ուտեմ, մնացածը դու գեցես, բայց ոչ մեկի չասես, պաչիկ եմ անում, պուպուշ ջան, Բարև Սուսիկ ջան, ես շատ ուրախ եմ այս հնարավորության համար քեզ ողջունելու և շնորհավորելու։ Մեր խմբում մենք միայն երկու աղջիկ էինք, և չգիտեմ այդ պատճառով թե չէ մենք դարձանք ընկերուհիներ, բայց ես կարծում եմ մենք բոլոր դեպքերում կլինենք ընկերուհիներ։ Հաճախ եղել եմ ձեր տանը, ու ջերմությամբ եմ հիշում քո լուրջ ու չխոսացող հայրիկին ու բարի և ժպտերես մայրիկին։ Ես եղել եմ նաև քո տատիկների ու պապիկի տանը, ու հիշում եմ նրանց ուրախությունը քեզ տեսնելուց, լսելուց էլ։ Այն տարիներին ինձ համար դու ինչ-որ տեղ եղել ես կանացիության օրինակ։ Ես հաճախ փորձել եմ կրկնօրինակել, իհարկե ոչ իմ ձեռքերով, քո կարած զգեստները, իսկ մեղրով տորտը, որը դարձել է մեր ընտանիքի ու ընկերների ամենասիրված թվածքը, ես սովորել եմ քեզանից։ Սուժան, ես սրտե շնորհավորում եմ քո ծննդյան օրը, ու ցանկանում եմ երջանիկ ու առողջ լինես քո ընտանիքի հետ միասին։ Happy birthday to you. Happy birthday.
Happy birthday, dear Susan. Happy birthday to you. Susan, sonunda şnoravur. Happy birthday. Susan, jan şnoravur. Մարդու հավատը չի գալի 40 տարեկան ես արդեն 30-ի տեսք ունես։ Մաքս ասաբե, մտա ասա։ Happy birthday. Happy birthday Susan. Happy birthday Susan. Դու իմ սիրելի քույրիկի աղջիկն ես, շատ սիրելի։ Եսի քո համար նկարել եմ, քեզ եմ նկարել, ամենց կեչուկ քո մասին եմ մտացել։ Ուզում եմ, որ դու շարնավոր ունենաս, ուզում եմ, որ դու շարնավոր ունենաս ու շարնավ տարի, դու նանանա, շնորհավոր ծնունդդ ու ալայու։ Սենտատիկ, շնորհավոր 60-ամյակդ, ես ու քուրիկը քո համար երգենք պատրաստել, ու հիմա կերգենք, պատրաստի, պատրաստի, սա-սա-սա-սա-սա, սա-սա-սա, օքե, մնացի։ Ο սենյոր տոնկատո ազը կատ, անա հայր ռում տոնկատո սատ, He was there to read a letter, where the reading leg was better. T'was a love not for Don Cato. I adore you, wrote the lady cat, who was fluffy white and nice and fat. There was not a sweeter kitty in the country or the city. And she said she'd wed Don Cato. Oh, Senor Don Gato jumped to flee. He fell off the roof and broke his knee. Broke his ribs and all his whiskers. And his little solar plexus. Ay, caramba, cried Don Gato. Oh, the doctors, they came on the run. Just to see if something could be done. Oh, they held a consultation. About how to save their patient. How to save Senor Don Gato. But in spite of everything they tried, oh Senor Don Gato up and died. No, it wasn't very merry going to the cemetery. For the ending of Don Gato, as the funeral marched, the market square, such a smell of fish was in the air. Though his burial was slated, he became reanimated, came back to life, Senor Don Gato. Yee! Tap, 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 tap. 60 տարիս լրացավ, 60 գարուն շուտ անցավ, խելքս տվի Աշոտին, երկու աղջիկ բերեցի, մեկը տվի Հայրոյին, մեկը տվի Արտակին, հիմա նստած բազմոցի, վայելում են բոլորին. Ես պրոնտ։ Այո, հենց նոր մտածեցի։ Ու, շատ լավ է։ Սուսան, դասի քույրը շնորհավոր։ Ավո։
Սուսանտատիկին պաչիկ կանես, մի հատ ապրես, մի հատ բայ ապրես, ապրես։ Սուսանտատի ջան, ծնունդը շնորհավոր, ես կուզեի իրար հետ լինենք, բայց կորոնավիրուսից պատճառով չեմ կարող։ Ուրեմն, առողջ մնա, իջի հիվանդանաս, վիրտյուալ ծնունդը շնորհավոր։ Սուսան տատի, ես քո ծնունդի համար նկարել եմ քեզ, որ դու գաղտնում ես գլխարկ ու տորտ ես ուտում։ Գրել եմ ծնունդը չմարավոր Սուսան, որ քուչիկներ դրան։ Սուսան տատի, ես չմարավոր ես մախնում, որ այսպես ուղանաս։ I sure that a dace, I sure that a dace, Susan Tati, that a dace, I sure Susan Tati gives yards on your pound with do mess talk to this. Mom Jan, the non dishnor havoc. There's no message can't shut Martha, so have a quick put on the snor havoredo. Sahira can your chunk with tuna yet. Ունես սիրող ամուսին, այսքան լավ բարեկամներ հարազատներ և սիրելի ընկերներ։ Հուսով եմ եկող տարի քո ծնունդը կկարողանանք, այս վիրտուալ ծնունդը կկարողանանք իրական դարձնել։ Քեզ շատ սիրում եմ, կարոտում եմ շատ-շատ, աչիկներ, էլի ծնունդը չնորհավոր։ Բարև մեր շատ սիրելի Սուսան տատի ջան, ծնունդը չնորհավոր, ուզում եմ մաղթել իսկական երջանկություն, ուշադրության կենտրոնում պահելով ամենակարևորները, ինչպիսիք են սեփական առողջությունը, հարազատների և բարեկամների բարեկեցությունը, աշխատանքը, չմոռանալ վայելել աշխարհի հրաշքները, շրջագայիր շատ-շատ, բացահայտիր նորանոր վայրեր, նորանոր ուտեստներ և ոչ միայն, և դրա հետ մեկտեղ վայելիր աշխարհի երջանիկ պահերը քո հարազատների, բարեկամների և ընկերների հետ միասին։ Ծնունդը չնորավոր։ Ողջույն Սան Ֆրանցիսկոյից։ Ողջույն, ծնունդը չնորավոր։ Մամ ջան, եկել էին Golden Gate Bridge-ի մոտից նկարահանվել գնել այսօր Սան Ֆրանցիսկոն մառախապատ էին և Համբուրգը չի երևում։ Ինչև է, Թադի փորձու որոշել։ Հա, մի փոքր երևում է։ Հանի որ դու որոշել էի քո ծնունդը քո 60 ամյակը մեղափոխեին երկու տարի, մենք այսօր որոշեցինք նշել քո 50 ամյակը։ Էլի շնորհավոր! Շնորհավոր! Տարե դարձ է այսօր, Տարե դարձ է Սուսան տատիկի, Տարե դարձ է այսօր։ Ուհ։ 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 Ու
Ողջույն բոլորին։ Ողջույն, Տիկին, Սուսաննա։ Կին, Սուսաննա, դու 7 տար։ Դու հասարակ, ոչ հասարակ մի անուն։ Այնպես ուզում եմ անունը թողնել կեզ գիշերային ավազի վրա։ Այդ որտեղա, որ նա լուսաբացին արտացոլված լինի ցողերում, լինի ցողերում, պարարամ, պարարամ, պարարամ։ Շնորհավոր, ազիզ։